ոսկի շղթայի ոստիկան, կներկայանաք, դուք ով եք, եւ դուք զանգեր եք ստանում ու միանգամից բերման ենթարկեցիք։ Նոր ի՞նչն եք։ Ձեր անունը, ազգանունը։ Դուք ասուլիս եք Դիմեք մեր տալիս, լրատվակը մի բրդի։ Չենք բրում, չենք բրդում, քայլում ենք եւ դուք զանգ ստացաք, որ հետ անմիջապես անհարկի բերման եք ենթարկում։ Բան ասուլիսի չեն ենթարկում։ Ներկայացեք։ Չեմ ցանկանում ձեր հարցերի պատասխանը, հարգելի լրագրող, մի խոչընդոտ։ Դուք ինչն ենք խոչընդոտում, դու կարող ես խոչընդոտել։ Լրագրողներ, լսեք, մի խանգարեք մեր աշխատանքը։ Ինչ աշխատանք եմ խանգարում, այսինքն հիմա ենթարկել մարդուն, ով տեղի բնակիչ է։ Տղեկ, արեք ասեմ հիմա գնում եք այդ բանին, մյուս կողմին, ձերբակալում տանում եք բաժին, բարձրացած, մյուս կողմին։ Թաղապետը նկատի ունի։ Ով մասնակից է, ով մասնակից է եղել էս։ Արսեն։ Հիմա թողեք, խնդրում եմ, էլի թողեք, ես իմ գործը անում եմ։ Հեռու, բաժնի պետի տեղակալն եմ։ Դուք պաշտոնյա եք, շատ լավ է, ուրախ եմ։ Ես Սուզան եմ Բաբոյան, ներկայացեք խնդրում եմ, որպեսզի մենք մի քիչ ավելի աշխատանքային շփվենք։ Զգացմունքային բաներ մի արեք, ինձ ասում ձեզ։ Որովհետև որ զանգ եք ստանում, բերման եք ենթարկում, դուք պարտավոր եք ասել ինչի հիման վրա բերման եք ենթարկում։ Ինչի հիման վրա Սա հետապնդում չի, սա աշխատանք է, բարի եղեք, բացատրություն տվեք։ Կներեք, ձեզ ինչպես դիմենք։ Ես պարոն ոստիկան, բայց ազգանուն ունեմ ենթադրաբար։ Ձեր աստիճանով ասեք, գուցե այդպես դիմենք։ Ասեք, մենք բարձրանանք, էլի, հա։ Մեզ ինձ կարևոր չի։ Ես միայն պիտի բարձրանամ։